Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Ինքը շատ գրավիչ տեսք ուներ, սիրուն ու գնդակ։ Վերցրեցինք, նայեցինք, ես խփեցինք քարերին, պայթեց։ Միանգամից աչքեր սևացավ, այնց անօտնական վիճակում ընկած, հետո գնացինք տղաների գերեզմանոց, այդ ժամանակ հասկացա, այնց ինչ չեն ասել։ Երես գրիվ ասկոլոշ կելալ է, փակալի է երեսել։ Շատ մեծ հաջողություններ ունեցա, բազմաթիվ համերգներ ունեցա Արցախից ու Հայաստանից։ Միակ եսը, որ Սանկտ Պետերբուրգի սիմֆոնիկ օրկեստրի հետ եմ նվագել։ Ես խոստանում եմ, երբ նոր երգ, այդպեսի ինչ-որ մեզ մոտ մտահղացում լինի, անպայման քեզ հրավիրելու եմ։ Ես կգործիքավոր եմ, հենց ինքը գրեց։ Ես էլ կնվագեմ։ Խավարի խորքում դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։